Ժողովուրդյան բարեբոլորին, դուք գտնում եք Պապիկ եմ ֆուֆուկաներում, ժողովուրդյան, այսօր մենք անում ենք 950 պլյուս չելենջ, մի մոռացեք լայքել եմ պապիս կնել իմ կանալին, ժողոս. Իս գլոկ եպ հասրի վերցի, չի մացա, մեր հետ է նաև տղեքը, ժողոս. Դեք ինչ ձևի խաղացողներն ես ես սերվելու սիցի։ Ինձ մենակ ես ալմազից կարելի է վախնել, մենացած հեջ։ Կակրս կրոնս են, որ բան լինի, կարամ դնեմ, ես է զոնիս կմերնենք, փոխունեք հապան չեն խպում։ Համենք ստացի ռանք, կլանի տղեքով, պրովը եսա մեր կլանա գալու, դրա համար ջանեն, որպես կլանի տղը կարանք հաշվենք։ Ու մեր մոտ բեսան պինգը։ Դավայ ձեր կստե աղպել։ Դակ, դակ, դակ։ Դավայ ձեն սնձը կայնենք։ Բանը չանինք ոշի բան։ Կայմը փողեր իվեր պարկում էր հետ էմոցիան պտի դնեի։ Սյո։ Այն որ եկան։ Չես նենք զաժի մերներ են։ Սյու ես իմ տեղը մնում եմ։ Ուսով ենք կգրենք ժողոր եմ, որտև իս բեսան ձևը ռանգ եմ լծում։ Դեք, վաղը կամ եսո ժողորջան մտնելու եմ ստրիմը, պատրաստ կլնեք առավոտին կամ տես մեկ երկուսի կոմերը կամ մեկ անսկեսի մտնելու եմ ստրիմ։ Որացեք ստազի ժողորդին եք ես վիդյոյի տակ հավակինք է 60 լայք, որ լինի հաջորդ վիդյոն կամ մի անգամուց հաջորդ ստրիմ է ժողորդին։ Դայք վերջի ռաունդնա չես իա։ Հետո պտի սկսենք մխել չէ։ Դավաց է։ Ուսորմ կկրենք ժողոս։ Ես հունից մերում ենք։ Դարժ դաբիտ էլ չենը։ Դակ պինգեր հլվուշիմը մի արեք աղպերոսկի։ Դակ մագյոտ նարսյակի։ Որ բանը լինի զաժի մանենք է լիգոն է։ Նեք հաղի ձենի կամանցա, ելանք, բաղաքի շողերը կեսի շատը չեմ կաշե, դավաց է, ապինգում ամոտոս, իչ շատ վատա, սպասեք բրատներ, սենց խաղան, որ ուշի բանը չլնի էլի չի կատարվի։ Դեք լագ եչ, շատ վատա։ Սյա, դավայց է, մի ոգի մինած։ Ես նա աստրոս էլի թրնելու, բոբոզելու, կոնոգ եմ փոխերի մանտը չի փոտումը։ Մենում այդ չխանգարից նորմալ խաղալում, ես մեկը մեկի ձայժիմ արեցի բայց դեմ։
ժողովրդյան Cube Rix-ում հեսա կլինի երկրորդ լեվել ու կբացվի 5 հոգու տեղ, բես բրավեր կա, հլը որ տեսեք ուզում եմ պոպզել թռա, բես բրավեր կա ժողովս, կարա գա կլա, հեսա 5 հոգու տեղ կբացենք կամ ալմազով, հեսա ձև իմացել եմ, տղեկնել են արդեն ձևերով տոնը տանում, կգցենք մեր աղբուր բանին, թելսելին ընդողով տոնը տկանենք ժողովս, Չէ, սերելա խաղից, դավաց է, ձեզ տենում, չիտեմ ինքիս պետքը բարձր խոսամ, ենց այսինց պետի խոսամ, մինոս ես որը մի պինգա մոտս, լավը գոնը իրանք էլ է մեկի մինոս տուվը, խպեք աղբեր, խարոր, Давайте так здесь нам махать. Хороший кусовик. Ваш кисень зарчи хагит стал свелю я. Так дази просто. Так, а у меня рачный броник сахпет, ка уже гасник, вот у меня цаца. Рахими санта ты с кармелюми попозелим шепотом. Կգրեմ խաղում ենք 9-ը պլյուս, 9-ը պլյուս պինգով, որտև հենց հիմա նայք ոնց է լագում մոտս, մի կետա ինտերնետը, ահան այս էլ ձեզ 9-ը պլյուս, սյոտ դզվավ, տարդ դաղաց է, Չէ պինգում ա, սպասեք, կամստ է, այս ենց, սյո, ուվ, մերնում էի համարյա, սյո, իրեքով իրեք, դավայցը ձեզ տենամ տղեք, վրիշայուշի խաղնա նայք, կարող է իրանք էլ են, պարանկանում մեր վրա, բայց դե ուսով ենք տեն շիլնի ու կկրենք, կարող ամիքի ձեներ հետևիս լսվեն, ժողորջը ներուղել եք, այսը կսարքինք 5 լևել են ստրիմի վաղթել, տենց մի 1000 կլծենք երևի, որտև շատ ենք բես եմ խաղում, ոնլայն է 2000 կամ 1800 լծացել ենք հետ 100%, պետք հինի վբկ իմանամ, մինուս, հետևից խարոշ, մի օքի ամենում, տղեք մխեք խարոշ, ինչ առաջ խաղից ստացվեց, տոպա, թե ինչ ժողորջան, այսօր ես քանել լայքիք պատպիսկայլեք իմ կանալին, մեր ստղեքին խաղի համար, եթե ուզում եք իմ այդ վիդյոնը կարեք ուղակի գրում եք պլյուս, ու եթե նայացիք միջև ես պահի, գրում ենք ժողորջան Ար